քարտուղարուհի, սաունա, փառք, ջան։ Ձեզ չեն սովորացրել, որ մտնելուց առաջ մի հատ դուռը պտի ծեծեք։ Մարդ են կարող է լողանում է։ Էդ ինչ ես ծխում, Կամո։ Սիգար։ Բա ինչի ծխածդ խոսքերիդ հետ չի բռնում, էս ինչ ոչ ադեկվատ պահվածք է։ Է, տղեկ ջան, իմ պահվածքը լավ էլ ադեկվատ է։ Քիչ առաջ շեֆն էր զանգի, ասեց, որ գործարանը կտա կմա ինձ։ Անենց որ սրանից հետո ես եմ ստեյ շեֆը, ու ոնց ուզեմ տենց էլ կխոսամ։ Այսինքն կտակումը։ Դե զանգեց, ասավ, տեղ եմ գնում ու դժվարել էլ հետ գամ, տենց գործարանի տիրություն արա, որ անտես չմնա, էլի։ Չասեց ուր ա գնում։ Չէ, ասեց, որ գնում է իր նախնիների մոտ։ Ոնց գցեմ բռնում եմ գնացել Արևմտյան Հայաստան։ Ասել ես տեղից լավ հոտ չեմ առնում։ Տղեկ, ես էլ գիտեք, էս սիգարի հոտն այնց անդուր հոտ ա, ես զարմանում եմ, էս հարուստները ոնց են ծխում։ Կամո, հարուստ լինելը լավ բան չի։ Այդ վերջում բերում է դժբախտ պատահարի։ Ֆելո, ավելի լավ ա գնանք Մուշեղին գտնենք, քանի ուրիշները չեն գտել։ Ինչ որ տեղից։